Վրաստանի ազգային բանկը հրապարակել է այսօրվա տարադրամի փոխարժեքները. 1 ԱՄՆ դոլարը կարժենա 3.11 տասնորդական լարի, եվրոն 3.65 տասնորդական, իսկ բրիտանական ֆունտ ստերլինգը 4.26 տասնորդական։ Առևտրի արդյունքում ձեռք բերված փոխարժեքը ուժի մեջ է մտել այսօրվանից։ Այժմ ներկայացնում ենք վերջին վիճակագրական տվյալները կապված COVID-19-ի հետ մեր երկրում։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 2354 նոր դեպք։ Այս մասին տեղեկությունը հրապարակվել է նաև stopcov.gov.gi կայքէջում։ Ինտենսիվ տեստավորումը վերջին 24 ժամում անցկացվել է 22875 անգամ։ Այստեղից 12208-ը հակագենի արագ տեստով է և 1667-ը ՓՇՌ-ը։ Եթե մենք անցած շաբաթ որոշում չկայացնեինք հասարակական տրանսպորտը դադարեցնելու մասին, մենք կանխատեսում ենք, որ երկրում կունենայինք կորոնավիրուսի 7000-ից 8000 նոր դեպք։ Այս մասին էլ ասել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գամբրելիձեն, համակարգող նիստից հետո։ Ինչպես նշել է նա, դրականության ցուցանիշը փոքրինչ կայունանում է, շատ ծանր տոկոսով։ Վերջին 4 օրերի ընթացքում այն չի ազդում, սակայն դա հուսադրող է։ Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Օգոստոսի 25-ից ընդդի օբյեկտները իրենց աշխատանքը կկրճատեն 1 ժամով, այսինքն մինչև ժամը 23:00-ի փոխարեն կաշխատեն մինչև 22:00-ն։ Այս մասին որոշումը կայացրել է միջգերատեսչական համակարգող խորհուրդը։ Ինչպես նշել է համակարգող խորհրդի ղեկավար Գյորգի Ղիբրադեն, միևնույն ժամանակ սահմանափակումների պահպանումը կվերահսկվի խստորեն։ Օգոստոսի 25-ից ընդդի օբյեկտների ժամանակահատվածը կկրճատվի, ասում է նա։